Բարև ձեզ, աշխարի ամենահարուստ կենդանաբանական այգիները Հոլանդիայում են։ Հոլանդահայ Արտյոմ Վարդանյանը որոշեց օգտագործել այս ոլորտում Նիդերլանդների ունեցած փորձը Հայաստանում։ 2013 թվականի սեպտեմբերին Երևանում նա հիմնադրեց Ջամբո մասնավոր կենդանաբանական այգին։ Արտյոմ, ինչպես միշտ պետք է հաղորդումը սկսեմ արմատներից, բայց այս դեպքում, քանի որ առնվազն երկու զրուցակից ունենք, երևի մի-մի արմատներից մի քիչ ավելի ուշք խոսենք, հա։ Շատ բարի։ Սկսենք ձեր ընտանիքից։ Պատմեք, որ տեղացի եք արմատներով։ Արմատներով իմ պապիկս Բաբայան Նորարար Թոմասը շատ հայտնի գիտնական ա եղել, աշխարհի մասշտաբով քիմիկոս ա եղել, ինքը բնիկ Երևանցի ա, տատիկս Վանեցի ա եղել, պապայիս կողմից Ղարսից ու Մուշից։ Որքան գիտեմ, ձեր պապերից մեկը Նայրիտ գործարանի հիմնադիրն է եղել։ Այո, այո, այդ Նայրիտ անունը դա իմ պապիկն այնց անվանել, այդ շատ կլեա, որ օգտագործում առեսօր NASA-ում եւ այլն, ամբողջ աշխարհում, Նյու Յորքում ինքը գործարան կառուցել, Չինաստանում է կառուցել եւ այլն։ Ինձ մամայի կողմը բոլորը դեռ շատ հայտնի, Արաքսի Թոմասովն առաջին ակադեմիկոսն է եղել էլի։ Գիտնականների ընտանիքում սովորաբար դինաստիաներ են լինում եւ զավակները շարունակում են հայրերի գործը, ձեր դեպքում այդպես չէ։ Չանել չէ։ Ես երազել եմ մանկությունից զբաղվել կենդաններով ու պլանավորում էի գնալ այն ժամանակ դեռ Լենինգրադ էր, գնալ այնտեղ կար ֆակուլտետ էտալոգի, изучение поведения животных, ընդունվել այնտեղ, բայց քանի որ մերոնք շատ էին վախում, որ ես բանակ չգնամ եւ այլն, այդ մի տարի երբ որ ես ընդունվում էի ինստիտուտ, պապան պրոռեկտոր էր գյուղատնտեսական ինստիտուտում, ու պայմանեցիք, որ ես ընդունվեմ այնտեղ, մի տարի սովորեմ, հետո տեղափոխվեմ։ Բայց քանի որ շատ հրաշալի համակուրսիցներ էին ինձ մոտ ու շատ ընկերացանք, մինչև այսօր էլ իրար հետ շատ մտերիմ ենք, դրա համար էլ չգնացի, ու տենց մասնագիտությունով բանեմ գյուղատնտեսական ինժեներ։ Բայց երազանքը ի վերջո կատարվեց, հա։ Հա, փորձում եմ կատարել, հա, մի մենքում նայ։ Արդյոմ, իսկ ընտանիքում կենդանիներ եղել են միշտ։ Միշտ, միշտ։ Ինչ կենդանիներ։ Մանկությունից միշտ մեր տանը եղել են շներ, կրեաներ, ոզնիներ։ Դե այն ժամանակ ինչ է տուտար, երբ որ մենք փոքր ենք, ուրիշ ինչ որ էկզոտիկ կենդանիներ դա չկա, օծեր, մողեսներ։ Գյուղատնտես այդպես է չդարձակ, բայց կարծեմ գյուղատնտեսական այդ գիտելիքները ձեզ բիզնեսում ինչ-որ իմաստով օգտակար եղան։ Հոլանդիայում մի պահ, ուրեմն, կազմակերպում էին այդպես հատուկ տուրեր կար, Ուկրաինայից գալիս էին մարդիկ, որ սովորում էին այնտեղ ֆերմերների մոտ, այդ շատ առաջադեմ է, դե Հոլանդիան գիտեք, ինչքան առաջադեմ է այդ գյուղատնտեսական բոլոր հարցերում, ու այդպես մոտ մի երկու տարի զբաղվեցինք այդ բիզնեսով։ Արտյոմ Վարդանյանը ոչ միայն փորձառու բնագետ է, այլ նաև հաջողակ գործարար։ Նա զբոսաշրջության, առևտրի և գյուղատնտեսության ոլորտներում բիզնես է ծավալել Հայաստանում, Ռուսաստանում, Նիդերլանդներում, Կիպրոսում, Աֆրիկյան երկրներում։ Վարդանյանը Ջամբո էկզոտարիումի հետ ընդհանուր համալիրի մեջ գործող մասնավոր էկոտուրիստական կենտրոնի տնօրենն է, Սերենգետի ընկերության նախագահն է, Ամստերդամում, Հաագայում և Գաուդայում գործող պրեմիում և էկոնոմ դասի 7 հյուրանոցներ միավորող Symphony Hotels ցանցի հիմնադիրն է, Seven Homes նիդերլանդական տուրիստական ընկերության համասեփականատերը։ Մինչև Հոլանդիա գնալը դուք Մոսկվայում եք նաև ապրել, բիզնեսը այնտեղ եք ծավալել։ Այո, 90 թվականին ես ստեղ ունեի տուրիստական ֆիրմա Հայաստանում, բայց հետո կնոջս մոտ շատ վատ հիվանդություն եղավ, չբուժվող, ու գնացինք Մոսկվա, այնտեղ առաջի փուլը այնտեղ ստուգվելու եւ այլն, այնտեղ բիզնես հիմնադրեցի Մոսկվայում։ Նույնպես տուրիստական։ Չէ, այն ժամանակ ես արդեն գնում գալիս էի Հոլանդիա, ու այդ ժամանակ Մակդոնալդս կար Մոսկվայում, հիմա էլ կա, դա միակն էր, ու դա Պուշկինսկի հրապարակի վրա, ու հերթը Մավզոլեից ավելի մեծ էր կիլոմետրով։ Այդ ժամանակ ես մտածեցի, որ ռուս ազգի համար ամենահետաքրքիր բանը դա է, որ այդ ֆաստ ֆուդ կոչեցյալը Հոլանդիայից բերեցի, ուղղակի ավտոյի մեջ լցրեցի այդ ֆրիտյուրներ եւ այլն, ու շատ հաջող էր այդ բիզնեսը, շատ։ Ես մեծ կոնտրակտներ ունեի Աֆիկո ֆիրմայի հետ հոլանդական, որ իրանք պետք է սպասարկեն այդ 4 կարտոշկե, մեկին 5 օգուտ էր բերում դա, էր այդ բիզնեսը,
Ուտենց որ հետո կինս էլ բուժում էր Գերմանիայում, մի բժշկի մոտ, ու գնացինք, պետք է գնայինք, 3 օրով պետք է գնայինք, ու ես հետ գայ, ասես, ես ավտոն թողեցի Շիրիմեցիվ աեռոպորտում, այդ բոլոր բիզնեսը այնտեղ մնաց, ու պետք է 3 օրից վերադառնայի, բայց այդ բժիշկը հրաժարվեց, ու ստիպված մնացինք, ու այդ դարով պատճառով մենք մնացինք Հոլանդիայում։ Հոլանդերեն չգիտեիք։ Բացարձակ չեմ։ Բա ինչպես սկսեցիք բիզնեսը այնտեղ։ Դե ինձ այդ գումար կար, երբ որ գնացի, բայց դա հիվանդանոցներում միանգամից վերջացավ է, թող այնտեղ շատ թանկ է, օրական մոտ մի 1000 դոլարի չափ միայն մի օրը հիվանդանոցի տանում է, հետո այնտեղ երբ որ գումարները սպրծավ, այն կինոներում որ լինում, փողոցներում հեծանիվ էի, գտնում որ կյանքում հեծանիվ չեմ կարողացել սարքել, վերանորոգում էի, վաճառում էի, հերոստացուցներ, այդ հոլանդացիք շատ բանազգ են հետաքրքիր, եթե բրիտանացիլը վարվեց, նրանք հերոստացուցը կարան շփրտեն, իրանք օրեր ունեն, որ դուս են դնում այդ բաները, ես այդ օրերը գիտեի, գնում եմ հեծանիվ վրա, դնում այդ ծանր, բերում սարքում, այդ էլ մի 20 գուլդեներ են ժամանակ, այդ դրանք էի, սենց, հետո կամաց-կամաց կապերը, իմ կապերը Ռուսաստանի հետ, Հայաստանի և այլ տարբեր երկրներ, տարիներ անց արդեն կայուն եւ ծաղկող հյուրանոցային բիզնես ունեցակ։ Այդ հետո եկավ, այնց Ռուսաստանից պարտնյորներ եկան, մի հատ ֆիրմա գնեցինք իրենց այդ միասին, ու մեջը մի հատ հյուրանոց կար։ Ինձ ասացին, այդ հյուրանոցը շուտ ծախենք, ասացի լավ, կծախենք, բայց վերանորոգեմ հետո։ Այդ վերանորոգելու պահին զգացի, որ դա շատ երկամտաբար բան է, խելքն էլ չի։ Ու այնց մի 3 տարվա մեջ, սկսած 2003 թվականից, 7 հատ հյուրանոցներ ես ցանց ստեղծեցի, անոնը դրեցի բան Symphony Hotels, որտեվ շատ սիրում եմ դասական երաժշտություն, Mozart, Paganini, Vivaldi, այսպես։ Դա հյուրանոցների անուններն եք տվարկում։ Դե կարծում եմ միգրանտի համար դա փոքր ձեռքբերում չէր, հա, ընդամենը մի քանի տարվա ընթացքում հյուրանոցների ցանցի սեփականատեր դառնալը։ Հա, շատ արագ ձևով ստացվեց, ես այդ փակ շուկայի առասարակ այդ հյուրանոցային բիզնեսը հրեաների մոտ է։ Ու տենց ստացեց, ես մտա ոնց որ իրանց մեջ, ու ես շատ լուրջ պարտնյորներ ունեի Մոսկվայից, եւ տենց շատ արագ ձևով այդ ցանցը ստեղծեցինք, ու շատ ահավոր հաջողակ էր։ Հոլանդիայում միմին ձեզ հետ էր։ Չէ, միմին վիզա չստացա, չդովեցին։ Իսկ կենթանիներ պահում էին Հոլանդիայում։ Հա, շատ կենթանիներ, այնտեղ ունենք ահագին թութակներ, կակադուներ, տարմի մոտ 10-ից ավել թութակներ, իգուանա, պիտոն, ձկներ, հրաշալի ձկներ ծովային ակվարիում։ Կենթանաբանական այգի ստեղծելու գաղափարը ծնվեց դեռևս երբ Հոլանդիայում էի։ Չէ, դա ծնվել է իմ մոտ, երբ որ ես եղել եմ շատ փոքր երեխա, ես շատ տարված էի, Ջերալդ Դարո կա, այդպես գրող է, ինքը Նյու Ջերսի կղզու վրա ինքը ստեղծել էր բանկ, ոնց որ կոչվում էր Զոոպարկ Նա Օստրովի այդ գիրքը, ոնտեղ ինքը բերել էր այն կենթաններին, էկզոտիկ կենթաններին, որոնք բնության մեջ արդեն վերանում են ու բազմացնում էր այդ կենթանիների։ Ջամբո էկզոտարիումը ստեղծելիս Արտյոմ Վարդանյանը որպես հիմք էր վերցրել աշխարհահռչակ բրիտանացի բնագետ կենթանաբան եւ գրող Ջերալդ Դարելի սկզբունքները։ Դարելը 1959 թվականին Ջերսի կղզում ստեղծել էր հատուկ առաքելություն ունեցող բացառիկ կենթանաբանական այգի։ Վայրի բնության պաշտպանության Դարելի հիմնադրամը զբաղվում էր ոչնչացման եզրին գտնվող կենթանիների բուծմամբ, հետագայում դրանց իրենց բնական միջավայրում տարածելու նպատակով։ Թեև Ջամբոն զիջում է Ջերսիի այգուն և չափսերով և ֆինանսավորմամբ, նպատակը նույնն է։ Երևանի Արվարձանում գտնվող Ձորախփյուր համայնքում տեղակայված էկզոտարիումը 2 հեկտար տարածք է զբաղեցնում։ Կենթանաբանական այգուց բացի համալիրը նաև էկոտուրիստական կենտրոն է ներառում։ Ամբողջ համալիրի ստեղծման համար մոտ 8 միլիոն դոլար է ներդրվել։ Այժմ Ջամբոյում բնակվում են ավելի քան 100 տեսակի կենթանիներ։ Միայն կապիկները 75-ն են։ Ջամբոյի բնակիչների թվում կան բացառիկ տեսակների կենթանիներ, որոնցով պարծենում են Եվրոպայի ամենահարուստ էկզոտարիումները։ Ահա սրանք բթաբերան կոկորդիլոսներն են, որոնք ի տարբերություն ուրիշ կոկորդիլոսների ընդամենը 60 ատամ ունեն։ Սա Ֆենիկուս աղվեսներն են, որոնց ականջները գլխից մեծ են լինում։ Սա Ցեբուելա պիգմայի կապիկներն են, որ բնության մեջ ամենափոքր տեսակն են։ Վերջերս նրանք 2 ձագ են ունեցել, ինչը անազատության պայմաններում հազվադեպ է պատահում։ Այստեղ իրենց նույնչափ լավ են զգում նաև լաման, լուսանը, լեմուրները, մանգուստները, կրիաները, օձերը, թութակները։ Ջամբոյում պահպանվում են ոչ միայն վայրի, այլ նաև ընտանի կենդանիներ։ Այցելուներին այստեղ ցույց կտան այծին կթելու ճիշտ ձևը և նաև կսովորեցնեն այդ կաթից պանիր պատրաստել։ Ինչ է իրենից ներկայացնում այժմ Ջամբո կենդանաբանական այգին։ Ինտերակտիվ պարկ, որտեղ ընտանեկան տեղ, որտեղ կարող են գալ
ծնողները իրենց երեխաների հետ, երեխաները կարող են շփվել կենդանիների հետ, խաղանդայից դա երեխեքի մոտ վերի դեպի բարիություն, դեպի սեր կենդանիները։ Այստեղ մենք պատրաստում ենք տարբեր տիպի կոնկուրսներ, ինչ որ անել, որ երեխաների մոտ ստիմուլ լինի, որ նրանք սովորեն գիրք կարդալ, ինչ որ տարբեր ձգտումներ ունենան դեպի բնությունը, դեպի ինչ որ գիտելիքները եւ այլ։ Բացի այդ, այստեղ մենք ունենք ռեստորան, ունենք այնպես տարբեր գեղեցիկ տեղ, որ մարդիկ կարող են գան, համ հացտեն ամբողջ օրը անցկացնեն։ Ինչ որ չափով էթնիկ տուրիզմի զարգացման նպատակ է նաեւ, հա՞։ Այո, այո։ Որը հիմա, որքան գիտեմ, Եվրոպայում բավական մեծ հետաքրություն է առաջացնում, հա, էթնիկ տուրիզմը։ Դուք շատ ճիշտ եք արդեն, որովհետև հիմա բոլորը ձգտում են, Եվրոպայում կա շատ խանութներ, այդ կոչվում է բիոլոգիկի մաքուր եւ այլն, այնտեղ ցենք ворտնած խնձորա կամ եւ այլն, որ չի կպել ինչ-որ պարատանի դրան, ու դրա արժեքը շատ ավելի թանկ է, քան այն գեղեցիկ պայարացած։ Ինչ անենք, տանենք։ Լավ միտք է։ Ու այդ էթնոտուրիզմը դա շատ հետաքրքիր գաղափարա, ու ես շատ մեծ կապեր ունեմ ստեղի մեր այդ տուրոպերատորների հետ, նրանք երբ որ գալիս էին ցուցահանդեսների, Հոլանդիա, Անգլիա, ես էլ եմ միշտ գնում, այնտեղ շատ ընկերացել ենք, հիմա էլ համագործակցում ենք, տուրիստներն էլ գալու են այստեղ, մենք այստեղ ունենք մի տարածք, որը այնտեղ էլ մնալու է ոնց որ հայկական, էթնիկական տեղ, որ մարդիկ կարողանան տուրիստների համար հետաքրքիր է, որ իրանք մշակույթը, երկրի այդ բնորոշ բաները տեսնեն, ունտեղ կլինի խնոցի, կլինի թոնիր, որ իրանք կարողանան գան իրանք ձեռով լավաշտխեն, բաները տեսնեն ոնց են սարքում, մեր մոտ կովին կթեն այդ կաթը խմես, այսպես ինչ որ բան ձևով, էթնիկական, որ լինեն այդ մեր ավանդական շորերով մարդիկ ու կարողանան իրանք ինչ որ հայկական պատմությունը պատմեն։ Ես փորձում եմ ստեղել, որ այդ բանը լինի, որտեղ տուրիստին դա շատ հետաքրքիր է։ Քանի կենդանի կա Ջամբոյում? Օ, շատ, 100-ից ավել կլինի։ 100-ից ավել տեսակ։ Տեսակներ, հա։ Շատ շատ են։ Ենթադրում եմ դա էժան հաճույք չի, հա՞։ Չէ, էժան հաճույք չի, բայց շատ հաճելի։ Որտեղից եք ձեռք բերում, ո՞նց է դա արվում սովորաբար։ Դա ուրեմն բոլոր կենդանիները գալիս են Հայաստան լրիվ լեգալ ճանապարհով, ուրիշ կերպ հնարավոր էլ չի դա անել։ Հիմնականում էկզոտիկ կենդանիներ են, որոնց համար զորախբյուրի սրտաշունչ ձմեռը այդքան էլ երևի սրտով չէ, հա, ո՞նց է այդ պայմանները։ Չէ, պայմանները ստեղծված են, իրանց ձմեռը իրանք տախացնողի տեղեր, իրանց պայմանները իրանց բնական մաքսիմումով մենք փորձել ենք ստեղ որ լինի, նույնիսկ այդ խոնավությունն ենք պահպանում, օդի ամեն ինչը, ինչ կա, մենք շատ մասնագետներ ունենք ստեղ, որոնց այսինքն վարժեցնողներ, ունենք եւ վարժեցնող մասնաբուժներ, անպայման, անպայման բոլոր կենդանի, քանի որ կենդանները շփվում են մարդկանց հետ, անընդհատ, եթե հանկարծ մի փոքրիկ բանա, արում ենք ստուգում, բժիշկա գալիս, չկծի հանկարծ։ Քանի աշխատատեղ ստեղծեցիք այս բահին? Երևի 200-ից ավել, ավել շատ ժամանակալում, որ ավել, որովհետև բահի տակ պետք է լինեմ գիշեր ցերեկ աշխատում, երեխեքի համար ամենամեծ հաճույքը դա էմոցիոնալ բանն է, որ կապիկը գալիս է, իրանց բարևում է, իրանց հետ խաղում է, դա ինձ թվում է ավելի շատ հաճույք կպատճառի, քան զգնան ինչ-որ այդ խաղաապարատներով խաղան կամ շատ համպյուտերներով։ Իսկ ինչու Ջամբո գոչեցիք այգին? Ես սկզբից ուզում էի դնել անունը Սերենգետի, դա շատ մեծ, աշխարհի ամենամեծ ոնց որ պարկերից է, որտեղ պահպանում են կենդանիները, դա բանի Տանզանիայի ու Կենիայի տարածքի վրա։ Ես միշտ երեխաներից վերցել եմ, տվերքիս հետ այնպես ճանապարհորդել ենք ու շատ հաջող բանում ենք Կենիայում ու Տանզանիայում, այնպես գնացել ենք ավտոյով, պտտվում էինք այդտեղ ու ուզում էի Սերենգետի դնել։ Հետո տղաս ասաց Սերենգետին մի քիչ բարդ, ասաց արի դնենք Ջամբո։ Ջամբո Սուայլի լեզվով, Կենիայի լեզվով նշանակում է բարև։ Հա, իսկականն է։ Հետաքրքիր է, որ Հոլանդիայում խոշորագույն եւ աշխարհով մեկ ամենահայտնի երևի կենդանաբանական այգիներից մեկի Նատուրա Արտիսի տնորենը նույնպես մեր հայրենակիցն է, Հայկ Բալյանին ճանաչ եք։ Շատ լավ։ Հայկ Բալյանին շատ լավ ճանաչում եմ, ինքը շատ հաջողակ բիզնեսմեն է, շատ կինոպրոդյուսեր է եղել, շատ մեծ գումարներով հաստակել եւ դրանից հետո որոշել է զբաղվել կենդանիներով, ինքը որպես լավ բիզնեսմեն շատ մեծ հաջողության ա բերել այդ այգին։ Ինքը եղել է ստեղ ինձ մոտ, եկել է Հայաստան։
Մեր հայրենակից Հայկ Բալյանը արդեն 10 տարի է ինչ ղեկավարում է աշխարհի ամենահայտնի կենդանաբանական այգիներից մեկը։ Ամստերդամի Natura Artis Magistra թագավորական կենդանաբանական այգին հիմնադրվել է 176 տարի առաջ։ Այստեղ պահպանվում է մոտ 700 տեսակ ներկայացնող ավելի քան 6000 կենդանի։ Թիթեռների վոլյերը օրինակ 128 տարեկան է։ Արտիսի տարածքում գործում է ակվարիում, տերարիում, բուսաբանական այգի, պլանետարիում, ֆերմա, ջերմոց, երկրաբանության և կենդանաբանության թանգարան։ Արտիսը հատուկ է դրանով, որ այստեղ չկան ճաղավանդակներ, այսպիսով քարոզվում է կենդանիների նկատմամբ հումանիստական վերաբերմունքը։ Հայկ Բալյանի ջանքերի շնորհիվ ակտիվ աշխատանքային կապեր են հաստատվել Ամստերդամի և Երևանի կենդանաբանական այգիների միջև։ Հոլանդացի մասնագետները օգնում են հայ մասնագետներին անասնաբույժների և կենդանաբանների վերապատրաստման գործում։ 2013 թվականից Արտիսը համագործակցում է նաև Jumbo Exotarium-ի հետ։ Արտյոմ, Երևանի պետական կենդանաբանական այգին ինչ-որ խանդ չունի ձեր հանդեպ, դուք մրցակից չեք իրեն։ Չէ, չէ, բացարձակ։ Իսկ համագործակցության հեռանկարները տեսնում եք։ Ինչ-որ շատ լավ, տնորենը շատ լավ տղա է, շատ կամեցող, ուրիշ է, ուզում է շատ բան փոխի, բայց իրա ձեռքը չի, շատ բան իրա ձեռքը չի, որովհետև դա պետական է դեռ և այլ այդ գումարային խնդիրները։ Ես շատ մեծ կրիտիկ եմ, վարկ եմ վերցրել այդտեղ, միլիոնից ավելի ես այս պահին ունեմ վարկ, որտեղ չի հերիքում։ Դա բիզնես է։ Չէի ասի, որ սա բիզնես է, որովհետև բիզնեսը ես համարում եմ այն, որ դու նախորդ հաշվարկ ունես ու գիտես, դու այսքան ներես դնում գումար ու ցենք 8 տարիա, 10 տարիա, 12 տարիա այդ գումարը հետ է գալու։ Սա բիզնես չի, որովհետև ստեղ չի եղել հաշվարկի մոտ, քանի ահա որ մեծ գումար եմ ես ներդրել, շատ։ Ես շատ դուրսը տարբեր տեղերում ունեի, տարբեր հյուրանոցեր, Կրասնադարում ունեի, Կիպրոսում ունեի, շատ անշարժ դուրս, շատ տեղեր։ Ես վաճառել եմ այդ գումարները բոլորը, ներեմ դրել Հայաստան։ Դա եկամտաբար բիզնես չի էլ, էս կենդանի պահելը աշխարհով։ Այդ նույն Հայկ Բալյանի գազանանոցը տարեկան 8 միլիոն սուբսիդիա ունի պետությունից, պետությունը ուղղակի գումար է տալիս իրենց։ Քանի տարի է արդեն Հոլանդիայում եք։ 22 համարա։ Հոլանդը հայ համայնքը ընդհանրապես ազդեցիկ է, այնտեղ կան ինչ-որ ազդեցություն ունեցող մարդիկ, որոնք կարող են ազդել ինչ-որ քաղաքականության վրա, բիզնեսում նկատելի են։ Այնտեղ կան շատ լավ մարդիկ, ուղղակի վատը այն է, որ մի քանի տարբեր համայնքներ են ու իրար հետ չեն համագործակցում։ Ալմենլոյն առանձին է, այնտեղ Ամստերդամին առանձին։ Հոլանդիայում ապրող հայերի մասին հիշատակվել է դեռևս 4-րդ դարի պատմական մատենագրություններում։ Հայտնի է, որ առաջինը, ով Նիդերլանդների տարածքում քրիստոնեություն է քարոզել, ազգությամբ հայ Սերվացիոսն է եղել։ Նա մահացել է 384 թվականին և մահից հետո դասվել սրբերի շարքին։ Մաստրիխտում Սուրբ Սերվացիոսի գերեզմանի տեղում կառուցված բազիլիկ եկեղեցու կերտմանը նաև հայ վարպետներն են մասնակցել։ 14-րդ դարում Հոլանդիայի հետ սկսեցին ակտիվ առևտուր անել ջուղայեցի հայ վաճառականները, որոնք Ամստերդամում իրենց առևտրի կենտրոնը հիմնեցին։ Հայկական ներկայության հնագույն հետքերը Հոլանդիայի մայրաքաղաքում նկատվում են նաև այժմ։ Ամստերդամի կենտրոնում գործում է 17-րդ դարում հիմնադրված առաքելական եկեղեցին, քաղաքի հնագույն կամուրջներից մեկը, որով հայ վաճառականները բեռներ էին փոխադրում, 2 տարի առաջ վերանվանվեց և կոչվեց Հայկական կամուրջ։ Հայատար առաջին աստվածաշունչը, որը տպագրվել է 1668 թվականին Ամստերդամում, այժմ պահպանվում է Լեյդենի համալսարանի գրադարանում։ Հոլանդահայերի թվում քիչ չեն մարդիկ, որոնցով արժի հպարտանալ։ Նիդերլանդների քաղաքացի Արաս Օզբիլիսը, ով ֆուտբոլային իր փայլուն կարիերան սկսել էր Ամստերդամի Այաքսում, այժմ Մոսկվայի Սպարտակ ակումբի և Հայաստանի ազգային հավաքականի լավագույն ռմբարկուներից մեկն է։ Հոլանդիայի սպորտի աշխարհում հայտնի են նաև օլիմպիական խաղերի հաղթող ոտերպոլիստուհի Բյուրակն Հախվերդյանը և կիկբոքսինգի չեմպիոններ Գեղարդ Մուսասին ու Գագո Դրագոն։ Բիզնեսում հայտնի է կաշվե արդյունաբերության ասպարեզում հաջողությունների հասած Արամ Հայկազյանը։ Ամստերդամի ծաղկի բորսայում խոշորագույն բրոկերական ընկերություններից մեկի ղեկավարն է Վահան Ավաքյանը։ Շարունակում է ստեղծագործել երգիչ և կոմպոզիտոր Արիստակես Եսայանը։ Սակայն Արտյոմ Վարդանյանը հաջողակ հոլանդացիներից առայժմ միակն է, ով որոշեց վերադառնալ հայրենիք և հաստատվել այստեղ։ Ձեր երեխաներն էլ են այդքան սիրում կենդանիներ, որքան դուք։ Ну, այդքան ինպես խենթի պես չէ, բայց սիրում են կենդաներ, այդքան բան չեն, մի մոտ դա ոնց որ հիվանդություն լինի։ Իրանք ավելի մեծ տղաս հիմա օրինակ աշխատում է, ինքը ավարտեց շատ գերազանց Erasmus University Rotterdam-ում,
բայց ինքը ուզեց այդ կինոինդուստրիայի հետ մեջ մտնել, այս պահին ընդունվեց Նյու Յորք Film Academy, բայց հետո չհավանեց, հիմա Մոսկվայում է, Ջանիբեկյան Արտուրի է Comedy Club-ում։ Comedy Club-ում է ինքը, որպես պրոդյուսեր փորձում է, աստղերին է բերում ինքը։ Այս վերջերս այդ Կուստուրիցային, Պերիս Հիլտոն, Բրեյք Դեվիդ, իշխոր ես չեմ ճանաչում։ Մյուս տղաս Հոլանդիայում է ծնվել, բայց հիմա տեղափոխվել է ստեղ ու շատ-շատ հավանում է ավելի Հայաստանում, թե ընկերությունը, թե ամեն ինչը Հայաստանի։ Եվ անարդար կլինի մեր հաղորդման մյուս մասնակցին չներկայացնենք, այո։ Այս Միմին է, Միմին արդեն 4 տարեկան է, մի տարեկանից ինձ մոտ է, ինքն է ստեղ շատ լավ ազգում, ունի ուրիշ շիմպանզեների հետ, ունեն մեծ, ահավոր մեծ խաղադաշտ, շատ մեծ, որ շատ գազանանոցներում նույնիսկ արտասահմանում չունեն իրենք, այտենց բնական տեղ է, իրանք շատ լավ են զգում, հիմա ձմեռային իրանց տեղը էլի շատ, իմ տնից մեծ է, երեխա են փոքրիկ, խաղ են անում իրար հետ աշխատողների հետ, ուտում են, խմում են, ասած, դերն իրանց։ Իսկ իմ հարևանովա այդ Արանա, ինքն էլ է շատ վաղուցի զգում, արա ու եք դիմում իրան, արա ու չին եղան, ինքը էլ շատ ահավոր խելացի թութակա, ահավոր խելացի խոսում է, հա, հիմա որ հեռախոսը զանգ տա, ինքը ալո, ովա, բան, կարող այս մի քանի մարդկանց մեջ աման չի, բայց ինքը իրան էլ, պապա, բան, ասենց, այդ աշխատողներն են։ Պապան դուք եք երեւի՞, հա։ Արդյոք, գիտեմ, երկու նորածին ունեք, հա, ընտանիքում, հա, փոքրիկ կապիկներ, հա, ես մաղթում եմ, որ այդպիսի նորածիններ դեռ շատ և շատ ունենաք, և կարողանաք դրանց իրենց միջոցով ուրախացնել հայ երեխաներին։ Շատ անչափ շնորհակալություն եմ։ Շնորհակալություն եմ ձեզ համար։ Շնորհակալ եմ։ Հաջող, հաջող եմ։ Հաջող եմ։